Սովորում ենք վիետնամերեն։ Դասի թեման է խոհարարական գործ։ Chuẩn bị. Պատրաստել, Nấu. եփել, Cắt. կտրել, Băm. մանրացնել, Thái lát. շրտատել, Gọt vỏ. կեղևազրկել, Rửa. լվանալ, Tráng. ողողել, Làm khô. չորացնել, Luộc. եռացնել, Chiên. տապակել, Nướng lò. թխել, Nướng. գրիլանել, Hấp. շոգեխաշել, Khuấy. խառնել, Trộn. խառնել իրար, Rót. լցնել, Thêm. ավելացնել, Hâm nóng. տաքացնել, Làm nguội. սառեցնել, Phục vụ. մատուցել, Nếm. համտեսել, Nêm gia vị. համեմել, Để ráo. կամել, Đậy lại. ծածկել, Hâm nóng. Nêm gia vị. Chiên. Ցանկանում եք հավերժ հիշել այս բառերը, անցեք flashcards.lunatokt.com կայք եւ մարզեք այս եւ հազարավոր այլ հավաքածուներ բոլորովին անվճար։ Հղումը նկարագրության մեջ է։